Sen kısma in vlogu. Hayka, Michelle, Lilith, o Agnes. Men gnum en Kiev, Ukrayna. Men gnum en Khi, vor Agnes itsnunda nshen. Oppa, men khasank, Otanavakayan. Michelle-i arachin tirichna, vertalyot. Yev vertal. Ինչպես եք, Lilith? Very good. Հա, լավ եք դրամադրված։ Կարծեք կհասցնենք։ Ոչ։ Համաձայն եմ։ Ագնես, ո՞նց ես։ Անտեղ։ Նենց յուրն է լույսի տակ։ Merci. Հայք։ Լա։ Մենք գնում ենք ներս։ Լավ ես։ Լավներ, առաջին դրիչը։ Դրիչը։ Շատ խոր իմաստ էր միշտ։ Սուսաս երեք ձերո մնա։ Մինիվեն չէ, ավտոբուսը։ 46 համարի գիծը հանելու։ Մենք կանչել ենք Bolt, ստեղ աշխատումա Bolt, Uber, Yandex։ Ձեզ։ Սիրտը մեր ռուսան իմացնա, հայ խնդրում եմ դա subscribe-ը։ Ավո գույնը Agnes-ին։ Agnes-ի ռուսերեն։ Да, очень хороший русский язык։ Ես ուզում եմ ասել, որ հասկան մեզ են բաներ մանկանական։ Մի խոսքով մենք արդեն հասել ենք կենտրոն, Տյովի կենտրոն եւ ինչ ենք անում, մենք պետքա գտնենք տեղ ուտելու, որովհետեւ բարի, այսինքն ինձ, որըսի քաշտա։ Խոսում եմ։ Anyways, մենք ժամը 3-ին պետքա նոր չեքինին ենք, ու այս իրերով պետքա միտեղ գնանք նստենք, հասնենք, սպասենք, որովհետեւ դեռ առավոտը մինչեւ 12-ը չգիտեմ երբ։ Ճամբրուկով դեղ։ Չէ, եկել ենք Lviv Cross-on, ոյ մամա ջան, ո՞նց ենք դուրս գալու։ Սենց բաներ են, կրուասանչիկներ են, տարբեր բաներով ներսը, իմը ցեզեր սալատի, ոնց որ կրուասան սենդվիչ տարբերակն է։ Մենք շարունակում ենք քայլել, գնում ենք մի հատ ուրիշ կաֆե, որովհետև չենք կարող 5 ժամ մի կաֆեում նստենք ուղակի։ Մի խոսքով տաքսի կանչեցին, գնում ենք, արդեն կարող ենք չեքին լինել, գնանք երևի քնենք մի քանի ժամ, որովհետև հոգնած ենք ու դիշերեն հարաբես չենք քնել, հետո արդեն Կերևա ինչ ենք անում այսօր։ Տեսեք ինչ սիրուն է, այս մեր շենքիկն է։ Օ, այո։ Եղեք մնացել 20 րոպե, բրձեք։ Որն ենք սխնում։ Ասա, ասա։ Դավայ, դավայ։ Կոդ ասա։ 33, դավայ։ Դավայ, ժամանակը բրձնում է։ Հավ, հավ, բանալին, բանալին։ Հադի։ Վերջը մյուս դուրը բաց ենք։ Դավայ։ Հայ, հայ, գարա, գարա։ Պանդա։ Արա։ Պասպարտու։ Պանդանա։ Ահա։ Այո, ոնդոնա։ Եկեք անգամից ռում տուր եմ անում։ Լավա լուցքի մեքենա։ Երեխեք, էս ընդհանուր տներ են։ Այստեղ մենք կարանք անենք լվացք, այստեղ սենց տներ են։ Այս երկրորդն է, մենք երկրորդում ենք, բարև ձեզ։ Այո։ Ահա։ Սիրունա, շատ սիրում դեկորացիաներ։ Ստեղ ունենք մինի կուխնյա, դասից։ Ստեղ այս սենց, երկու հոգի ստեղ է մնալու։ Էս էլ երկրորդ սենյակը։ Շատ սիրունա, ընտրել եմ ես, գտել եմ այս տունը ես, այո իհարկե։ Զուգարանը բա մի րոպե։ Ահա, պետքա դիվանին քնել։ Ահա։ Օ։ Ինչու՞ սեդիրո նոյմիս ծուրին։ Ստեղ հանոս։ Ոնդուտես։ Շատ շուշ ես բասի նորից։ Ոայ, ի՞նչ է տակ դինամ։ Միշտ ինչ ես անում, միշտ։ Հայկիս քորին էին, այն։ Ազատորին ի՞նչ ես անում։ Հա։ Ինչ։ Շատ ինչ։ Շիշ դիալոգը։ Ինչպես նաև կամերա։ Կամերան փոթը ոչ։ Իրաս տեսարանը։ Փոք, բասի փոք։ Այս կամերայի տեսարանը նոր։ Կարթմա տան շիթ վիրատրվում դրսից մարդ բերել։ Շիթ վիրատրեն շոր բան գողանալ։ Է։ Ինչ ենք եկել։ Դա բաց է, գազ ոնց ենք միացնում, ֆոնտրեմ տականալ։ Գազի գիրք։ Ժամը 9-ն է գիշերվա, իրիկվա ու մենք վերջապես տենց քնել էինք երկար ժամանակ, հիմա գնում ենք հաց ուտելու, հետո ինչ պիտի հավես։ Գոլ։ Ես կամաց-կամաց սկսում եմ վերհիշել, ինչի՞ չէի սիրում Ուկրաինան։ Եկել ենք Ուկրաինա, առաջին տեղը, որ մտնում ենք ուտելու, նո երկրորդ վրացական խոհանոց։ Հասա մեր ուտելիքը։ Շատ ագրեսիվ էին։ Մենք հիմա գնում ենք հաջորդ տեղը, հուսամ բարելու ենք։ Ուզում եմ ասել, որ այստեղը շատ հավանեցի, ամենաշատ իհարկե սերվիսի համար, շատ լավն է, ինտենս լավ սպասարկում էր։ Ուտելիքն էլ նորմալ, կան բաներ, որ շատ համով էին, կան բաներ, որ սենց, բայց
Մեկը ոնց որ խորտ կտամ, այնց որ հիշեք մամա մանանը, բրացական, եթե ուզում եք Ուկրաինայում մտել։ Իմիջայլոս նաեք ինձ հավեսնեմ, ամի քանի տեղեր սրանից ունեն։ Այս կոչվում է Պիանա Վիժնիա, ու սենց դրսում է իհարկե խմելու տեղը։ Ստեղ մարդիկ խմում են մենակ մի բան, ուրիշ բան ստեղ ուղղակի չկա, այդ Վիժնիայի գիլասի թե բա չգիտեմ ոնց հայերը, լիկյոր, այսենց հավես ինչ-որ բան է։ Հեն ամենք հասել ենք, այստեղը կոչվում է Մոլոդես։ Ուրեմն այստեղը, որտեղ պարում են, գիտեմ, խմում են եւ այլն, Մոլոդեսիա կոչվում, ու ոնց արդեն բացում միջև ուշքը։ Միլիարդի Սևան այստեղ, ու Տետրիսով էլ կանչում են մազոցով, շատ հավ է ստեղը։ Մենք ստեղ վերջացրեցինք, մտածում ենք ուրիշ ուր կարելի է գնալ, գիշերվա ժամը 2-ն է, մենք ստեղի միջալոցով հայի ենք հանդիպել։ Եկել ենք Կիևի լրիվ հակառակողմը, ոնց որ կլաբ կար, ստեղ պետք է գնանք, բայց այդ փակը ասեցին, հիմա քայլում ենք էլի, որ մի հատ ուրիշ տեղ գնանք։ Մյուզիկի ձեն ենք լսում, ժողովուրդ։ Տուկտուկ տվեք։ Ատենց չի։ Եթեք հոստոց տեղը։ Կամերա էլ կա, հաստատ, նայեք, կամերա հենց ունեց, ընդեղ չէր լինի։ Տակով կարանք մտնենք։ Մենք ստեղից ձեր ենք լսում, հաստատ հավասարած ենք, որ ստեղ սրա հետևում ինչ-որ պարթի ակա տարվում։ Հա, այս դոցերը։ Եսը։ See you, look at… Հորձում ենք պարթի մտնենք։ Արմեն ձեզ ունը լիհա չէ։ Երեք ստեղելա վարոտ։ Մենք եկել ենք ճիշտ տեղը, ուղղակի ստեղ փակ է այս մարոտը։ Օգնեսը տակով անցնելա, որ տեսնենք։ Միրո։ Միրո։ Ստեղ սենց կոդի բան կա։ Էս ներսնա, նայեք ստեղ այդ։ Հա, էս ստեղ այդ վիճակն է։ Հաստատ անցել են։ Ու էս այդ վարոտան է։ Չորը։ Ֆոտո ռեպորտաժ արում եք։ Ագնես տուկ տուկ տու։ Ահա տուկ տուկ ատա։ Չէ, ապարդյուներ չբացեցին։ Աշխարի բոլոր դռները գնացինք, բայց ստեղ որտեղ կա կոդ չէինք եկել։ Նվա վերցնեն։ Զանգում ենք security։ Откройте, пожалуйста. Ну сейчас мы слушаем музыку оттуда. Как может быть закрытым, если у нас друзья там? Он же тут. Клуб закрыт, дискотека закончена, все спан. Бац, это та сама у вас приглашение есть? Это с тем, кто друзья там, а сама закрыта. Да. Да, Բացելի հոպար։ Որ ասես պրիգլաշենի ես, այդ պարզեր, որ ստեղիցա ու բացա ու աշխատումը։ Здравствуйте. Доброе утро. Да, мы хотим попасть, нам друзья позвонили, что... Но здесь не входа нет. А скажите, с какой стороны вход хотя бы? Там просто было закрыто. Ну вот дальше. Но здесь входа нет. Там своя охрана, свое руководство. Այդ եկելենք ստեղ պատահաբար գտանք այսպես բան, որի վրա QR կա ու մտնում ենք նախաճաշի չեմ։ Ես այսպես ժամերով բաներով։ Իսկ ո՞նց սթիքերով այն բանը կարանք դուրը բացենք։ Չէք ոգվր չենք եկի պրոստը կլուբը բացենք։ Կոդեր չկա երեխեք։ Վես նահայք։ Կոդեր։ Երեխեք լավ չեն թողելու, չեն թողելու։ Մենք հետը կանք չստացվեց մտնել այդտեղ։ Լավ, մի խոսքով։ Ինչ կասի բրտենվրե։ Ոչինչ չկա, մամա ջան։ Երկուս ամսպեսա նոր ենք արտնացել, Հայկը արդեն վաղուց արթուն է, ուստի արտնացնի Ագնեսին։ Հայկը ժամը 10-ին արտնացել է, գնացել է, հաց է կերես, կուտրա քշել, ինչ ասա կարելի է։ Զարթի։ Ոգեսը լողանալու շորտելա դուրս։ Չեմ շորտել։ Չէ, լավ։ Չեմ ասած կնկարեմ քեզ։ Ինչ որ ցնեստը տեղ կանգնած։ Մենք ոչ մեկ ենք կանգնել։ Մենք միջակ բոլորովտանց լողացանք հագնվեցին։ Երեք չխմ եք ելույթից առաջ, խնդրում եմ բաները չխմեք։ Արիանա Գրանդեի տուրնա։ Արիանա Գրանդեն չեկավ։ Գնացինք մոլ։ Իսկ այդ մենք անջատեք հետ կոմերցիոն բաներ ունենք էլի։ Հա, օքեյ։ Ինչ միտա։ Մելոնեջ։ Ուա։ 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 Փասիո։ Մենք հասանք։
գեվի ամենամենամեծը, որը որ գտնվում է աշխարհի ծերը իհարկե, շատ հեռ է, 20-35 մետր։ Ահա, այնքան մեծ է, ես հիմա չգիտեմ ուր է թա։ Օօ, ծտեր։ Մենք եկանք հասանք վերջապես food court, մի անգամից ես գնում եմ դեպի McDonald's։ Մեր մոստեղ բաժանվել են երկու մասի, մարդիկ ովքեր սիրում են McDonald's, մարդիկ ովքեր սիրում են KFC։ Իսկ դուք ինչ եք սիրում։ Ես պարտվում եմ McDonald's։ Կոմենտներում անպայման գրեք, որն եք սիրում։ Շնորհակալություն։ Իսկ մինչ դուք կգրեք, որն եք սիրում, ասեմ, որ այն մարդիկ ովքեր չեն սիրում McDonald's, եկել են եւ պատվիրում են McDonald's։ Ինչ փոխվեց, Ագնես։ Շատ բավարարեց պատասխաններ, մերսի։ Так, շանհարը տեսածս ամենալավն է, որ ինձ դրասից իդեալական ուղակի դստում է, բայց ես տոսից տոս եմ հաստատ հրացում։ Ահա, հաստատ։ Սենատ ուժվում հորձեր։ Так. Այս վերքը մենց չէ։ Ոչ խարիկ։ Շատ հապուկա, շատ հապուկա։ Սիս ման լավտաք է կլինի։ Բայց այդ ինձ սիրուն չէ։ Շատ լավն է։ Վերնելի քաչը։ Էսի ծննդի սաուտֆիթ։ Տակի տոպը ոտի շատ։ Համար ձեզ կանքով կարճա։ Ահա հավեր դուրս գայս այս պրոստը ճաճակում լավան ուստոն թեջը։ Կտորը լավը չի ու բան ասաք, ինչ ուվի ասաք, թե չէ գույները Ես չի առնի։ Ես վերցնում եմ երկու բան, ու եղել է 37000, որը որ այդքան էլ էժան չի, մոտ կարող էր որ agent-ը բավականին էժան մաչելի տեղա։ Իմի ջայլոս մի հատ ընդիր լայֆ հակիմ կողմից, որը որ ես ինքս նոր հասկացա, որ կարելի է դանցանել, դա հարցեցինք, տեղ չկա որտեղ կարելի է իրերը թողնել, լոքերներ չկան։ Ես թողեցի ներսի սուպերմարկետի լոքերում, ու հիմա այսպես բան եմ գալիս, նայած որ լիքը իրեր ունեմ։ Ահա, այս զարայում առաջի բանը որ փոցնեմ, էսա, բայց շատ մեծ է, չգիտեմ։ Շատ շատ սիրնալի։ Գույնը ու Atlas այդ մատերիալը։ Նա ստեղ նայեք, ստեղ նայեք։ Այս սիրունությունը 100000 դրամից ավել է։ 100000։ Բառնեմ քեզ, ինչ ես ուզում։ Վերջին բանը էլի առա agent-ից ու մենք արդեն պետք է գնանք հետ կենտրոն։ Իշալի դեմքը ամեն ինչ ասում է։ Հա, հոգնածը մաթա, որ ես տելեփոնում եմ։ Այսօր իմ միջոլոց պետք է գնանք կարաոկե։ Որտեղ ես ծնունդնա ժամը 10:00-ից։ Հա։ Բայց այդ չի պատճառում, մենք գնում ենք կարաոկե, մենք գնում ենք երգում։ Ծագը, Սարևս։ 20 րոպե ա մնացել, ես էլ եմ դրա մասին վլոգ անում։ Հալո, շատ սիրուն ես իմ միջոլոց։ Մերսի։ Հալա, ծանտա դրա մասին։ Չգիտեմ, չգիտեմ։ Հա, միջայլոց, իմ Լիլիթի նվերը։ Ուրեմն մենք գնացել էինք բան, Սառա, Ագրեսը մի հատ բաներ հակել, յուբկա էր հակել, որ շատ սիրուն է նստում։ Առավ, հետո նայեց կինը, տեսա որ 27000 դրամա հետ տվեց։ Որտեվ ափսոսացինք, հասկացանք, որ այժմ նախարան։ Ափսոսներ, ափսոս բան, ասաց հաշատամն է, հետո Հայաստանում ման կգամ կամ պատվիրեմ այժմ։ Ձեզ գուրես։ Ասա։ Դիջեր։ Հասկանում եմ, գնացին այդ առանք ու հիմա իրացնանգին գնելու ենք։ Դրան ինքը տնալու է agent-ի տոկակ, մտածի ինչ որ բան ենք առել քյոտ ընդեղից դից։ Ինքը հարցնում, բայց մենք իրան տանու ենք այդ սիրուն բանը։ Գնացինք։ Yes! Ինքը մենք։ Ձննդից մնաց 4 րոպե։ Միջ երազել է, չէ՞, Uber-ում նշել։ Մեր հերթական բանն է եկել։ Ցիրոք, լավն է։ Կլումյակի երկեր այրախ է։ Կլումյակ։ Մնացել է 1 րոպե։ Քառը գո, քառը։ 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, Ինչի՞ շատ չեք ու մեհոքսել։ Մերսի շատ։
չենք փոկել դիտես ինչ արժի։ Գնացել եք ծվել։ Այդ մտքում եք ներս։ Ո՜։ Լոծում եմ ենք։ Էս։ Լավ բահիմա ինձ։ Գնանք երեք վատեղը։ Բարեբախտաբար երկու շաբթիա, բայց մարտա ու խորում են թեթև, լավ։ Ես ինչ լավ եմ։ Վախը մաքսիմալ թույնոր ունենանք իրար հետ։ So much better. Նույն բլոգն է տարբեր անկյուններից։ Հայկը արտնացել է, մեզ քնածա։ Դու poker face-ով ես։ Ոչինչ։ Հենց այդ աշուշայի բանի ներսում, ասես մի հատ հրեշտ եմ ասում։ Ասեմ, շուշայի դեմքի հետ է, որ միշտ են շատ լուրջ է, իրան թվում ասես ոնց որ բան է, շուշայի լուրջ մարդ։ Երկու բառով 10 տարածություն։ Ոչ, շուշայի Շուշա, դու ու չգիտեմ, գիտես, թե չգիտես։ Բորնե կամբոջեի բոյրակը։ Ահավոր լավ մարդ ես, այն որ միշեն ասում է ահավոր ընց բարի սրտո, սենց անկեղծ, ես մտատում է ես ամենա բարի մարդն է, բայց շուշեմ ձենց բարի է։ Սենց դիմացնի մասին սենց միշտ մտատում է, հա, շատ caring մարդ ես, սենց շատ մեծ սիրտ ունես, ու այն մարդիկ ովքեր որ քեզ չեն ճանաչում, այդ չգիտեն, որտեղ սենց սուճկայ դեմքով ես դա, բայց այդ լավ է, շատ լավ է։ Ոչեմ, ով որ քո հետ շփվում է, այդ գիտի, մոտիկից, ու ես ուրախ եմ, որ այդ մարդկանցից մեկն եմ։ Մենք սկսել ենք շփվել, երբ որ դու արդեն քիթդ վիրահատած է, բայց ես վստահ եմ, որ թեկուզ եթե դու քիթ չունենայի, ես քեզ շատ սիրով կշփվեի։ Այո, օհո, բրոնկե։ Ինչ ասեմ, բուլինգի աստված։ Մյուսներին կցող իրան դրա հաշվին ավելի բարձր զգաց։ Տանաչելը առաջի հայացքից։ Ապրես։ Առաջ եք շատ եմ սիրում։ Իմը շատ անկեղծ է։ Ուրախ եմ արքեզ։ Իսկականից բայց բարեվայ, բայ։ Ոնտեղ մարդավանդացել մենք ստեղ։ Իսկ նայ։ Ստեղ։ Շե։ Սե։ Արաբա։ Այդ գրեզինսկի բայ։ Չէ կատարվում։ Բաց հետենք եկե։ Բերենք Հայկին տուն։ Հետո գնանք Մակդոնալդս։ Այո։ Լիլիթին էլ ենք սարքել բլոգեր։ Այո, այսուհետ ես էլ եմ բլոգեր, ֆոլոուեր եմ։ Լիլիթին գտեք բիզը, հա, Լիլիթ Բաբիկյան։ Լիլ Բաբիկյան։ Լուրջ եմ ասում։
Բանը մենք եկել ենք ռուսերեն խոսում, կամ անգլերեն, ինքը շարունակում է ուկրաիներեն խոսալ, բան չենք հասկանում, շարունակում է ուկրաիներեն խոսալ. Մոյ օրդեր։ Սորդացեք։ Էս մեր պատվերնա։ Մերսի շատ։ Գնանք միջակայս եք աշխատում։ Մերսի շատ հաջողություն։ Մերսի հաջողություն։ Բարելույս։ Մեր մոտ օրը սկսվել այսօր 2-ին։ Ռեմինես գալե, ուվաջի զաստամարե։ Շոնց իմ աշխատում։ Էս ոնց հակաճում, good girl։ Օ՜։ Մենք նստեցինք էս ահոր սիրոն կաֆեն։ Ու առաջին բանը, որ տենց ուրախացա դրանից, այդ նա, որ բերել են ջուր առանց ասելու, ուղղակի անվճար բրխում ենք stay hydrated and stuff. Այս իմ կյանքի կերած ամենաառողջ բանն է, ամենականաչ։ Ինչ հավանում ես? Հա, ինչ ես ուտում? Ուտում եմ սենդվիչ սաղմոնով, ձվով, ավոկադոյով։ Լավն է, բայց համը զորով էլ ինձ համոզում, որ սկա։ Ագնես Բողոքյան։ Over այդ ու բաչկայով, գովախես գետինով, պեստո սոսով զվելի պաստա եմ ատում։ Okay, նույն բանը ստամ լել։ Նույն կարծիքի ես։ Շրիփերը։ Հայ, հայկա ու դուք ես գզել եմ, բրծել եմ շատ լավն է։ Մենք հեսա գնում ենք Մակդոնալդ։ Ահա, մտել են։ Առասունից հետո ամբարը պետք է մենք Մակդոնալդս գնան։ Հա, ու գայս մտողել ակումա հիմա շատ պանիկա եւ զարմանալ։ Բայց ընդհանուր ստեղ ինտերիեր ամեն ինչ շատ հավես է, այստեղ ոչ մակ գրով ու երևի 10-ից 6-ը 10-ից 9-ը, ուտելիքը 10-ից 9-ը։ Доброго дня. Մենք եկել ենք մետրո։ Կարանք չի բրնվենք, տեղ չի կանգնենու։ Եկեք մի հատ բան ասեմ, քանի Ագնեսը գնացել է Վարսավիրանաց Լիլիթի հետ, դե գիտեք, այսօր Ագնեսի ծնունդն է, ու մենք Երևանից արդեն մի քանի բան պլանավորում էինք, որոնք որ չստացվեցին, որովհետև ուրիշ երկիր է, մեզ մոտ ուղղակի չստացվեց այդ պլանավորել ճիշտ, ու արդյունքում երեկվա կարաոկեն էլ չեղավ, շատ վատ տեղ էր, մի խոսքով էլի շատ հավես անցավ, բայց հաստատ այն չէր, ինչ որ Ագնեսը սպասում էր ու կուզենար։ Հիմա ինչ ենք անում մենք, online մանեկա գտա լիմուզինների պրագատի տեղ, ու մի հատ Audi Q7 են գտել, որտեղ կա կարաոկե, մի խոսքով բար եւ այլն։ Ու նոր զանգեցինք, ստացվեց, հենց այսօր զանգեցինք, ու այսօր ժամը 10-ին մեր հետևից գալու է։ Ագնեսը մտածել է, մենք ուղղակի գնում ենք, մենք ուղղակի դուրս են գալիս, գնանք ինչ որ, չգիտեմ, երեկվա նման մոլը դես կամ ինչ որ միտեղ տենց բարելու եւ այլն, ու իբրում էս տաքսին է սպասում։ Բայց մեր հետևից իրականում գալու է լիմուզին, ու ինձ թվում է Ագնեսի դրոշ շատ կգա, շատ ուրախանա, ու լյուս ասում ոնց որ բանը անական կալա, ինքը չի սպասում, ու այդ ամենահավես պահը, հուսամ իրա ծնունդը ստացված կլինի, ինքը իրան ուրախ կզգա, ու սենց էքսպերիենս կյանքում չենք ունեցել, ինձ թվում է ոչ մեկը չենք ունեցել սենց էքսպերիենս։ Հիմա մի խոսքով Ագնեսը չգիտեմ ոնց, բայց ես անձամբ շատ ուրախացած եմ սրա համար, ինձ թվում է բոլորս կվայելենք, որ Ագնեսի ծնունդը ստացված կլինի։ Իսկ փորձում ենք տենց սիրուն փողոցներ գտնենք, որ կարողանանք սիրուն ֆոտոներ արենք, մինչև Ագնեսն ու Լիլիթը գնացել են մասսաժվեն։ Բայ միշտ ձյուրի խանութ։ Արի արա գանցենք կողքը։ Лимузинчик будет у нас. Ну хорошо-то. Хорошо. На колеса будем поиграть. Это хорошо. Это хорошо. Это не говно, это хорошо. Что там цинунда? Что там Борисов с дебил банем керен? Երեք իրար հետ սկսել ենք տաքսի մեջ դիմավորել ենք, գնացել ենք վատ կարաոկե, հետո վատ տորթ եմ կերել, Հայկը քնել է ծննդիս, գիտեմ շատ կայֆ արեք։ Դե լավ, լավ ընկերներ կունենաս, լավ ծնունդ կունենաս։ Վերջ մենք Ագնեսենց ուղարկեցինք թեստ հանձնելու, հետո հիմա մենք երևի կանենք իմ մազերը ես ու Լիլիթը։ Հուսամ լավ կստացվի։ Էն ճակատը Լիլիթն է։ Օ՜, միջած
Agnes-ին չգիտեմ հասկացել է որ մի բան անում ենք թե չէ որովհետեւ իսկ մա հասկացել է բայց կյանքում չի պատկերացնի չգիտես խի որովհետեւ դաժե եթե ես ասում եմ տիպը կարանք ավելի ուշացնենք բան այդ բարինքը չի խորանում բայց նոր հայկի ինչ բան է ասում ասել է չեք փսփսում ասի իբր կամերա բան եմ ցույց տալ նկարն է կարողավ պրինցիպի դրան հավատաս հնարավոր է Քի բայց ինքը կյանքում չի պատկերացնի թե մենք իրան ինչ անենք ընկալենք անենք դե էլ կա հա բայց տորթ ենք առնում էլ հայ տորթը մոմ է հա ինքը հիմա գիտես ինչ կմտածի ինքը հիմա կմտածի մենք հատուկ ես ու դու մնացինք հա որ այո ուրեմն ինքը այսինքն հիմա աթոն գնի հետո այդ շատ լավ է ես ուրեմն ասացանը roller coaster of emotions ինքը կմտածի օքեյ ինքը մտածում ենք սա փուչիկ մուչիկ ենք էս անելու մենք չենք գայսա հետ բայց այո երեք հավաքվենք ելնենք տաքսի են կանչում գնում ենք նստում ենք լիմուզին ասի կարանք կես ժամով տեղափոխեն 10-ից կես ասես հեսա զանգեմ որտեվ կարողա բարթը արդեն ոչ շարժվել է դեպի ցես կա ամեն դեպքում եթե չէ 10-ին պետք է ոսենք պետք է սիրունանանք հլե ախեր ինքս սիրուն ենք Սյո հիմա մազերս այո արի ես վարսավիրանից այ մազերս ոնց որ բույն լինի տաքսի կանչել ես հա տաքսին կանչել ագնես տաքսին հասնում ա Տաքսին հասնում ա։ Տաքսի приезжает. Օկե։ Not bad. Նայեքին Սիրունա, փայլում ա։ Yes, girl. Всё. Я. Я хочу просто дрессировать. Токси. Она. Audio wenn genommen werden. Es Covid. Ich joge. Warte. Давайте. Ինչ կարա? Բացի անդերես։ Մտեր։ Երեք դեսը ձևը չգիտեմ։ Դու բացի, բանը տնամ սենց երկար է։ Լիմոն։ Դավայ մտեր։ Փոշա։ Ой, здравствуйте. Обедаешь? Кадр. Սյուրպրիզ է սորվա։ Ես է։ Ցվետա մուզիկա։ Տարվա անկենենը լուրջ եմ ասում եք մերսի։ Այդ միտակի զաչիչն է։ Պանեսի դոմա, я уже сина, պանեսի դոմա, պանեսի դոմա։ Այո, երազանքը։ Այո, որ բոլոր երազանքներդ հետ կատարվի։ Դավայ, դավ։ Шампанի Больше друзей вокруг, ты моложе сердце стук. С днем рождения! Remember, I've had a talk with you.
Agnes, դու հասկացել ես որ ինչ որ բան ենք պլանավորում, թե՞ ով որ ես ու Հայկոբ սկսում ենք։ Loggerhead. Face control. Մենք ստեղ 40,000 դրամ ծախսեցինք։ Լուր չես։ Մի հատ ջին տոնիկը արժեր 5,000 դրամ, ու այս լիմուզինի գին էր մեր ստեղ գալը։ Հիմա գնում ենք մեր հարազատ մոլդես, որտեղ ամեն ինչ այդքան թանկ չի ու կարելի պարել։ Գնում ենք Մակդոնալդս, հաճույք ենք գնանք։ Краси маникюр. Просто там не ходишь. Я понял, что с дебиле. Иди бей, что ли, давай. Сказать им, ебать могу по носу. А он у тебя красивый, видишь, у меня не такой мизи. Нахуй! Что ты тут делаешь? Что ты тут делаешь? Откуда ты приехал? Ок, чао, гудбай! Нот-клоблем. Эко-футуризм, нот-клоблем. Пойдем, Джим, мы будем сюда грухать джорки. Давай, Лёв, удачи! Слава, хуёма! Эрик, янкиц хокнац, инч ворсан, тахул март элэк, эл травманеров ли. Эк эл асма бане, кара копек так, асмэнк че картов асмэнк, стояхум, даяхум, асмэнк картов асмэнк, ха, ду кереви банек, че танц, хцзи бэк, ван? Կոպեկը չէ կարում զոնը պտիրը գնաց։ Ես ուկրայնոցի մարդիկ խնդրում է։ Լավ ես աղջիկ է լավնը։ Պրոստ ասեցինք հայենք, ասեց սալամ ալեկում։ Սալամ ալեկում։ Լիմուզինից հետո չէ։ Եմ որ Հայաստանում տուրիստներ են լինում, եմ որ բարձր շխուր են անում գիշերով, ու սաղը զզվում ենք իրանցից։ Այդ մենք ենք հիմա։ Մետը։ Լա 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 լա։ Եկանք մոլդես մեր հարազատ։ Ոնց կան ասենց հավասարակշությունը բաներին այդ ժամանակ, ոնց կան ասենց կնեն։ Գնում ենք կենտրոն, այսօր մեր մոտ պլաններում եք քայլել դեմքը, մեր պլաններում եք քայլել ու հանգալ։ Սկուտեր նստել։ Սկուտեր։ Տեսնել Կիևի տեսարանի հետ դուք ենք որ չեք տեսել։ Հետո կգնանք ընդ մի հատ Անդրեյսկի սպուսկ, տեսնենք քանի հատ եկեղեցի։ Հայկի հետ քշելով եկանք, սենց մի հատ էստեղ ենք, չէ՞ մենք հենց գալիս։ Կոչվում է Անդրեևսկի սպուսկ, սիրուն սենց գունավոր շենքերով, շատ լավն էստեղ։ Հիմա ուշադրություն, սենց եկանք, ու տեսարանը։ Հիարթում եմ ես ստեղի լավագույն որոշումներ,
սկուտերներով գնալը։ Հեսա նստելու ենք ֆունիկուլյոր, ամենաանկա բանը ըստ Հայկի։ Բայց իրոք մեջքով ենք հետ գնում։ Այո, չկա։ Ուտենք ան դանդաղ եք ու ջեր մյուսը դա։ Եկեք լավ կանգնենք։ Հայ։ Ու ինչ կայֆ, վաո։ Մեծ ցավ է սա։ Կես րոպե տևեց ստեղ վերևից նաքևի շնում։ Ուտակություն, ժողովուրդ, դուր գաք ստեղ ֆունիկուլյոր չնստեք, անիմաստություն է։ Եկել ենք սենց ցավամաս, որտեղ սիրուն շենքեր են ու գունավոր։ Շորտ բլոգերներով ճամփորդելու վատ կողմը։ Միած իրուն տեղ են գտել։ 5-ից փոստերը ստեղից ա դնելու։ Շատ խնդրեմ, չես փոստում, սա -1, 4 ակետ։ Ես ու Հայկը հենց հիմա պայքարում ենք Լվիվ կրուասանի համար, որովհետև ես մի երկու ժամ ուզում ենք։ Մոտա։ Ստեղ պետք է լինի։ Մենք երկու հատ սկուտեր գտանք ու հիմա գնում ենք ուրիշ Լվիվ կրուասան, որը որ պարզվում է բացի միջի ժամը 10-ը։ Ոսակ մեր նպատակն ստրես վերցել եմ կեսար աղցանովը, արդի մոտ 1200 դրամ, ուզած համովան այնպես խորհուրդ եմ տալիս այստեղ։ Լվիվ կրուասան։ Հետ ենք եկել մեր տուն, որ հագնում ենք, գնանք վերջին երեկոն անցկացնելու։ Չեք հավատա ուր ենք եկել։ 4-րդ օրն ամեն գալիս ենք այդտեղ, որովհետև Ուկրաինան վատ երկիր է։ Я просто зараз ծանոթացել ենք 4 կամպաշկայի հետ։ 1 2 3 Именно. Да потасчик. Да потасчик. Это надо. Я не проиграл, я просто остановился. 1 2 3 իրերը միտեղ թողնել, ես գտել եմ մի հատ online Google-ով, ոյ Google-ն չեմ սիրում, գտել եմ մի հատ locker, որտեղ կարելի է թողալ իրերը։ Միջով ծրեկվակով արդեն մեր թրիչքի ժամը գա ու մենք գնանք։ Այո, բան չմնաց մեր հայրենիք վերադառնալու։ Ահա։ Սիրունա։ Վերստեղ թողեցինք իրերը, գեղեցկուհիներ։ Հիմա պետք է մի բան անենք։ Մենք ունենք մոտ 3-4 ժամ։ Միացյուն տեղ կանի կարվելու, ես կարողա գնամ եմ տեղ սկուտերով։ Դու չէ մենք։ Գալիս եք դու։ Սյո, անտիր։ Ասում են սիրոն բանը, բայց ես շքամուտք են գնալու։ Գիտեմ, որ հնչում անկապ, բայց որ գնանք ցույց կտանք ինչքան սիրուն է իրականում, մի հատ TikTok-ով ենք տեսել։ Մեզ ուղարկել են ավելի ճիշտ, մերսի ուղարկողին։ Գնանք այնտեղ սիրուն նկարներ անենք։ Ուշակեք, մենք ուր ենք եկել նորից։ Իմ սիրելի Լվիվ կրուասան։ Ես եւ Հայկը գնում ենք այդ ֆոտոլոկացիա, հիմա Զարա եմ եկել, որ այսպես չնկարվեմ, այն շուտ սիրուն շոր առնեմ ու սիրուն ֆոտոներ ստանանք։ Չգիտեմ, ես ինչ պարկ եմ հագել, ոնց որ կթորում հիննան։ Գնացինք կամերան են վերցրեցինք, որ նկարները հաստատ ցած 100% իդեալական լինեն։ Նայեմ եմ այդ վիդեոն, որ ուղարկել են, շենքը շատ նման է սրան, ցած սև բաներ ունի, գծեր ունի։ Ահա որ հերս գտանք, հիմա պետքա պատահական զանգտանք, խնդրենք բացեն, հուսանք մնա չեն գա, փորձենք։ Հայ կարծիքով։ Իրանք իրենց խոսում։ Այդտեղ է զարս պատաբրի։ Չի, հայ, չի։ Նի, չի շատ բան է։ Կողը նրվանա չբացի։ Չի, գիտեմ։ Գտակ ձևը, ձևը գտակ։ Մեկը վերցրեց, ասեցին, որ փաստորեն են պատյաս դեր չեն մյուսնա, բայց կողը TikTok-ը նկարած ճոգի։ Հա, կմեռնեմ TikTok-ը թարս ա երևացել։ Մյուս պատյաս։ Այս մոտիկները մեր հետ են ուզում էինք փակենք դուրը իրանց վրա, չկային, այն առաջ են ընկել։ Տեսեք, այստեղ առաջին մի քանի հարկը ցենց անկապա։ Բայց հեսա որ բարձրանանք, դնայեք այստեղ։ Այստեղ էլի մարդիկ են նկարվում։ Կոնաչ գույնը։ Ուայք, նենց ուրախ եմ, որ եկել ենք անկեղծ։ Մյուսը մյուսը։ Հիմա պետք է փոխվեմ արագ, ցենց ինչ-որ
թաքստոց են գտել։ Ուղղվում ենք նկարվենք։ Ո՞նց են նկարել։ Ինչա։ Հավաքատուն ղիապ է դերեջած քուժին։ Դինին նկարը, ոչ դինելեք։ Ինչա։ Կատվի հետ իմ նկարը։ Էդ ինչի՞։ Շատ արի։ Մենք իրար հետ են նկար ունենք այդ ամբողջը մեր Instagram-ում, խնդրում եմ գնացեք նայեք, կամ ահանակ ուղակի հաճույքից այս էսթետիկ։ Հիմա ասենք կանչում ենք տաքսի, գնանք վազենք։ Մեզ 2 ժամ։ Եկեք։ Վերջում ենք շարժվում ենք ու մեկ էլ խնդում ենք, որ առանց վեշերի, սենց դիթակնված, սենց կանաչ էքստրա հակնված գնում ենք այրապորտ։ Մեր private jet-ով գնանք։ Մեզանից կես ժամ օր։ Վեչերնյով եկել այրապորտ։ Վերջ, ես հիմա այս շորը հանելու եմ ու հակնեմ տակ ու ծանր շորերը ու մենք արդեն մտնենք ներս։ Փոխվեցի հիմա, քանի որ մենք այժմ բան ենք առել ու շատ տեղ չունենք, ես սա հագել եմ իմ վրա 1 2 3 4 ու E։ Մի գարդը ոսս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 
եմ, ահա որ հոգնած եք, բայց բազանորդագրվեք սրտի կարվեք։ Եթե ուզում եք, մերսի, բակա։